Tel Aviv'ից Թբիլիսի թռիչքները շարունակվում են առանց կանգառի։ Վրաստանի մի քանի տասնյակ քաղաքացիներ հայրենիք են վերադարձել Լուսադեմին ժամանած ինքնաթիռով։ Նրանց տեղեկություններով իրավիճակը տեղում դեռ լարված է, սակայն վերահսկելի է։ Ասում են նաև, որ թռիչքից առաջ Թել Ավիվի օդանավակայանում մի քանի անգամ միացվել է տագնապի ազդանշանը։ Վրաստանի դեսպանությունը մշտական կապի մեջ է Իսրայելում բնակվող վրաստանի քաղաքացիների հետ։